Ողջույն, իմ ամենաշատ սիրելի հեռուստատողներին, ողջունում եմ Սփյուռքի առաջ, ABC հեռուստակայանի Լոս Անջելեսի տաղավարից եւ իհարկե դուք կարող եք բարբերաբար մեզ հետևել նաեւ Գրիշա Սանդալյան YouTube-յան ալիքով։ Մենք Սփյուռքի առաջ ենք եւ այսօր խոսելու ենք շատ կարեւորի մասին եւ սիրով ներկայացնելու եմ իմ տաղավարի հյուրին եւ ուզում եմ որ պարզապես տեղեկացված լինեք բոլորդ, որ մեզանում կատարվող եւ գոյություն ունեցող իրական բոլոր հարցերի շուրջ քննարկումներ լինում են նաեւ բլոգների միջոցով։ Այսօր իմ հյուրն է հանրահայտ բլոգեր, գործարար Արսեն Մուրադյանը, ողջունում եմ Արսենին, ասում եմ բարև եկել։ Ողջույն Գրիշա ջան։ 1,400,000 follower հետևորդ, այո։ Հետևորդ, այո։ 12 տարվա արդյունք ասա։ 12 տարվա ընթացքում 1,400,000, բայց ավելանում են անընդհատ։ Հա, ավելանում են։ Եվ դա ամիսը մի քանի հազար ավելանում են։ Այնքան հետաքրքիր է, ինձ այդ միլիոնին հասնելու, այո, ասում միլիոնին հասանք, այսինքն ինչ է տալիս այդ ամեն ինչը։ Միլիոնին հասանք, քեզի տալիս է ուղղակի աուդիտորիա։ Այսինքն դու առանձին մի հատ 1,400,000-անոց պետություն ունես կողմդ։ Այո, պետություն ունես, ինչ որ TV կանալ ունես։ Ոնց էր առաջ TV կանալները, որ նենց էին անում, որ իրանց ավելի շատ նայեն, ավելի շատ լսարան ունենան, հա, կարողանան իրանց ձայնը հասցնել ինչ որ տեղ։ Հիմա բլոգների միջոցով են դա անում։ 12 տարվա ասկա։ Այդքան հետաքրքիր է, դու գործարար անձնավորություն ես, բնականաբար գործունեությունը ծավալում ես տարբեր ոլորտներում, կոնկրետ ասեմ, որ շատ հանրահայտ է Արսենյո տերամիսուն, դու ինքդ ես պատրաստ։ Այո, ես ինքս եմ պատրաստ։ Անկամ դու ժամանակ ունես, որ ժամանակ էլ դնում ես։ Ժամանակ ունեմ, ժամանակ դնում եմ եւ ասեմ, որ իրա պատրաստելու ձևը մենակ ես գիտեմ։ Մեկ է մայրս գիտի։ Ինչ որ յուրահատուկ բան։ Հա, յուրահատուկ բաղադրություն է, որ մենակ մենք գիտենք։ Մի օր մենք համ տեսենք։ Հա, անպայման։ Եվ իհարկե նաև iBox TV քանի տարի արդեն։ iBox TV-ն արդեն 2013 թվականից։ Բավականին երկար ժամանակ, 12 տարի նաև iBox TV-ով է զբաղված, որ աշխարհի բոլոր հեռուստակայանները, այդ թվում նաև հայկական հեռուստականներ, ռուսական, ամերիկյան տեղադրում եք մարդկանց տները եւ արդիկ։ Հələ որ մի բան հիշեցի, որ 12 տարի առաջ մտնում ենք այս բիզնեսի մեջ, արդեն այդ ժամանակ ինձ բոլորը ասում էին՝ մի արա, որովհետև TV-ները մեռնում են, մահանում են, ոչ մեկ չի նայում, բայց փառք Աստծո, որ արդեն 12 տարի է։ Դե արդեն մասամբ մեծ գործ է արված եւ iBox-ի միջոցով բավականին շատ մարդիկ են։ Մոյդոմ եկել iBox։ Մոյդոմ iBox, գիտեմ։ Լավ։ Նաեւ դու զբաղվում ես մեքենաների լիսինգ կամպանիա ունես, հա։ Հա, լիսինգ մեքենաների։ Որն է անունը կա։ Հա, կոչվում է Dark Horse Auto Group։ Տարբեր մեքենաների հարցում նաեւ կարող է քեզ Հա, դիմում են ինձ, օրինակ ասում են ուզում են Mercedes, մեջոսև, դուրսը կարմիր։ Անգամ այդպես պատվերով։ Անգամ տենց է, պատվերով մենք իր համար պատրաստում ենք։ Դե մեր հայերն էլ լաստված տվել չի խնայել, մեջը կարմիր, ասենք։ Մեջը կարմիր, դուրսը բրիլյանտներով։ Դա աստված բոլորն էլ հաստեն ունենան այդ հնարավորությունները, բայց արի շատ խոսենք Լոս Անջելեսից եւ առհասարակ Սփյուռքահայությունից, որովհետեւ քո բլոգներում պարբերաբար տեսնում եմ դու նաեւ անտարբեր չես այդ ամենին, ինչը կապված է հայություններ եմ անում։ Հա, հայության հետ կապված իրականությունը։ Ինչպիսին են այսօր հայերը ըստ քեզ, այստեղ օտարության մեջ ապրող, ինչպիսին ես դու նրանց տեսել երեք, ինչպիսին ես տեսնում այսօր, ինչ փոփոխություններ կան ըստ քեզ։ Ըստ ինձ փոփոխություններ շատ մեծ են, որ նոր ենք եկել, լրիվ ուրիշ ձև էր ամեն ինչ, ստե Լոս Անջելեսում։ Հիմա այս 2025-24 թվականին ահագին բան փոխվեց։ Դեպի լավը։ Դեպի չեմ կարող ասեմ դեպի լավը։ Դե բլոգում ազատ ասում ես շատ։ Դեպի լավը չի, հա, դեպի լավը չի, դեպի վատը կասեի։ Այո։ Եվ գիտեք ինչն է, իմ միակ խնդիրը ես տեսնում եմ, որ մեր հայերը ռուսերեն ասած սպայկա ոնց կլինի, սպայկա հավաքական չեն։ Հավաքական չեն։ Այդ միասնությունը պարբերաբար է։ Իրար մեջ իրար ուտում են։ Իրար մեջ ամեն օր կռիվներ, բազարներ, իրար սպանել, ամեն ինչ անում է, գիտեք Լոս Անջելեսում։ Դե տես հետաքրքիրը որտեղ Արսեն ջան, անկախ ամեն ինչից։ Մենք հայերս ասում եմ, հələ փորձեք հայի պատշգամբից մի փոքրիկ հատված տանել ձեզանով անել։ Հələ փորձեք հային միտեղ նեղացնել, կոկորտներդ կկրծի։ Բայց հիմա արի գլոբալ խոսենք։ Հետաքրքիր թեմա բացեցինք։ Այս երկիրը կորցնելու հարցում ոչ մեկ չի խոսում։ Հողը կորցնելու հարցում ինչ որ շատերը լուր են։ Դե համատարբեր են ու ինչ նորմալ է ոնց որ։ Նայում ես մարդիկ նորմալ են։ Սեփական բանը վերցնես, հա,
կշտամանա մինչև 7 պորտով կշտամանա, բայց հայրենիքի հարցում ինչ-որ չեմ հասկանում, ինչա տեղի ունենում այս process-ը։ Այն օր էլի մեկ է տենց խոսում էի, ասում է դե Երևանում հիմա շատ լավ է, առևտուր կա, էս կա, ռեստորան կա, բայց ասում եմ լավ, բա չեք ասում, այս հողերը տվեցին այդքան։ Ինչ եղավ էդի, ոչ մեկ չի խոսում։ Չեն խոսում։ Բայց խոսում են, որ ինչ որ շարժ կա։ Մեն էլ կապված Ռուսաստանի հետ որ ահագին մարդ է կապ։ Հետաքրքիր գիտես որ Սփյուռքում կոնկրետ Միացյալ Նահանգներում, կոնկրետ Լոս Անջելեսում մեր ժամանակ, մեր տարածաշրջանից խոսենք, շատ լուր են։ Առաջվա ակտիվությունը չկա, տես շուտով ապրիլի 24-ը կլինի, չի ասենք, այդ ակտիվությունը չեմ զգում, այն երիտասարդության ակտիվությունը, աժոտաժը, այսքան sense խնդիրների առաջականգնած պետությունը, ժողովուրդը, ազգը, այսքան sense դժվարություններ կան, այս խնդիրները կա, չեմ հասկանում ինչն է խնդիրը, որ այսքան լռություն է, բոլորն ընկած են իրենց բիզնեսի հետևից, ֆինանսի հետևից, ոչ մեկ հարց չի բարձրացնում, ասենք լավ ինչքան այդ ֆինանսական ավելի անհրաժեշտական երկիր չունենալը։ Դե հիմա ես տենց եմ տեսնում, ֆինանսը ամենաառաջի տեղում է դրված մարդկանց մոտ։ Իրանց ընտանիքից է վեր, կնոջից էլ, ամուսնուց էլ, ֆինանսը դա հիմա գլոբալ առաջի տեղում է մարդկանց։ Ու դա շատ վատ է։ Իհարկե վատ է։ Ֆինանսի հետ գալիս է արդեն ավտոմեքենա, շքեղտում, բանը, ոնց որ էդի լինի իրանց միակ այսինքն գայթակղությունը, հա։ Մանավանդ Ամերիկայում շատ է էդի, այո։ Դե չէ որ կապված է Հայաստանի հետ, Հայաստանն է, Երևանն է, բոլոր այդ ինչ որ մի 100,000-անոց մասա կա, որ ասենք իրանք ամեն օր կարող են իրաց թույլ տան այդ ռեստորաններում ու եղանակ է ստեղծվում, որ տեսեք ռեստորանում տեղ չկա, զանգում ես տեղ չկա։ Բայց գնում ես կողքերը, տեսնում ես մարդիկ նստած, ասենք կներեք կոպիտ եմ ասելու, փող են մուրում, ասենք, այս վիճակը։ Կյանքում կերազեն անգամ այդ ռեստորանի կողքով անցնի։ Դե, այսի ամենադաժան բանն է։ Լավ, բլոգի մեջ նաև խոսում ես մեր երիտասարդության մասին։ Խոսում ես աղջիկների պահվածքի մասին, խոսում ես տղաների պահվածքի մասին, ամեն ինչի մասին անդրադարձ ես անում։ Ինչն է ստիպում որ խոսես։ Այս մեր ինչ որ ես տեսնում եմ մթնոլորտը։ Իսկն մթնոլորտը, ինչը ես քայլում եմ փողոցներում, շփվում եմ դե լիքը մարդկանց հետ եմ շփվում, ու այդ ամեն ինչը նկատելով ես սկսում եմ խոսել, այդտեղից է գալիս իմ միտքը։ Որ խոսեմ թե օպերացիաներից, որ աղջիկները անում են տարբեր տեսակի օպերացիաներ, որ արդեն լավ չի, լավ չի, չափից շատը դեմ եմ, այո։ Ամբողջ մարմինդ կարգավորում ես, ակաժներդ էլ կա։ Այո, բացի ակաժներից։ Չէ, բայց ուզում եմ ասեմ, դա պլաստիկ վիրահատություն է, դա Չէ, նայեք, եթե մարդու քիթը մեծ է, ինչ որ տգեղ է, ես դեմ չեմ որ գնա քիթը օպերացիան։ Բայց մոդայի հետևից չգնա, չէ՞։ Բայց չգնա մոդայի հետևից, ասի ուզում եմ Քիմ Քարդաշյանի հետույքը ինձ արեք օրինակի համար, հա։ Դրան դեմ եմ, այո, եթե ուզում ես ինչ որ գեղեցիկ մարմին ունենաս, գնա պարապելու։ Այսինքն ջանք դի դրա համար պարապի, մի գնա անենց արա, որ տգեղ լինի, որտեղ անես տգեղ է, անբնական է։ Նաև քո բլոգում ես անդադ նկատեցի, տեսա որ դու նաև անդրադարձարեցիր Վարդան Ղուկասյանին դոգին։ Այո, այո։ Քեզ կընտրեցին անդրադարձանես, թե դու ցանկացար անես։ Չէ, իմ ընկերոջ հետ կապնվեցի, խոսացինք ահագին եւ ես արդեն ինձնով արեցի։ Հա։ Իրար հետ խոսալուց հետո առաջինը ինձնով արեցի, երկրորդը արդեն ընկերը զանգեց, ասեց մի հատ էլ կդնես, որ հետաձգվել է, թե չեմ հիշում ինչ էի դրել։ Իսկ հետաքրքիր է, առհասարակ երբեմն ուսումնասիրել ես քաղաքական բլոգներ անելուց ինչ կշահես, թե դա չի աշխատի։ Քաղաքական իմաստով, այսինքն այո, ինչ որ չգիտեմ, վարչապետին ինչ որ վատ բան ասվի, չգիտեմ, շատերը անում են, հիմա տեսնում եմ, չգիտեմ, ընդդիմությանը, թե դու այդ մեկ անդրադառնում են, թե վարչապետին, թե ընդդիմությանը, թե որ զարթակ է, անում եմ, որ շատ տեսնում եմ ինչ որ մի բան չի, լավ անդրադառնում եմ, բայց որ ասեմ ամեն օր քաղաքականության մեջ եմ, չէ, բայց հետևում եմ։ Հետևում եմ թե Հայաստանին, թե Ռուսաստանին, Ուկրաինան, ամեն աշխարհի քաղաքականության մեջ ես հետևում եմ։ Նաև բլոգներ են անում շատ հետաքրքիր մարդիկ, երբեմն նայում ես այսպես դեմքները, չես հասկանում, կարծես ամբողջ ազգը ինչ որ չափով գժվել է, այս ինչ կոպիտ եմ ուզում ասեմ։ Շատ տարօրինակ մարդիկ են, ինչ որ ձայներ են հավաքում, ինչ որ բաներ են անում, դրանց ինչ կասես օրինակ։ Դու անում ես շատ գրագետ, ամեն ինչ շատ հիասքանչ, քեզ նայելուց հաճույք ես ստանում մարդիկ իրականության մեջ, բացում ես, ինֆորմացվում ես, տեղեկանում ես, լրջագույնս բաներ։ Այդ ցանցառությունները, որ անում են, ինչի են անում այդ բաները, ես չեմ կարող հասկանալ։ Ես էլ ճիշտ ասած չեմ, նայում եմ ու չեմ հասկանում, մանավանդ էս մեր հայկական TikTok-ը, որ մտնում ես։ Հայտարարություն ամբողջ։ Ահավոր բան, ես չեմ մտնում ճիշտ ասած, ահավոր բան է կատարում այդ TikTok-ում։
ինչ որ իրար այդ բաներ են անում, ոնց են անում, բաթլներ են անում, փողեր են ուզում, նայում ես նորմալ տղա է նստած, հայ տղա է, բան, մեկի ասում է, չեմ ինձի, չգիտեմ, Սանտա Կլաուս ուղարկի, էսի, օր նայում ես, ասում ես լավ տղա ջան, նորմալ տղա էր երևում։ Մտա բանկ գործով մի հատ տղա էր եկել, գումար էր դեպոզիտ անում, ասում եմ Հայաստան ես ուղարկելու գումարը չէ, ասում եմ չէ Հայաստան, սա որ նստած TikTok-ի դեմս դրան եմ գումար ուղարկում, դու պարապես ուրիշ բան չունես, ասում ես հիվանդացել եմ, գումար ուղարկելուց հիվանդացել եմ։ Մեկին ուղարկում են աղջիկը ուղարկի sense միացնում նստում է երեխեք ինչ կա ու սկսում են գումար ուղարկել։ Դրա համար ստանում են շնորհակալություն մի հատ աղջիկա կողմից իրանց մտքում որ այդ աղջիկը հետ կծանոթանան այդ ինչքան մեծ են ուղարկում գումարը այնքան շանսերը մեծանում է ծանոթանալու։ Հասկացա։ Սփյուռքի մասին ենք շարունակելու խոսել, բայց գովազդային կարճ դադարից հետո, լավ։ Իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին հիշեցնում եմ եւս մեկ անգամ իմ մեր հաղորդման գործընկերոջ մասին, Երևան Shipping ընկերություն, ծանրոցներ ուղարկեք դեպի Մայր Հայաստան, բավականին հեքիաթային արժեքներով, փաունդը ընդամենը 2.99 եւ իհարկե դրամական փոխանցումներ ընդամենը 1%-ով։ Երևան Shipping ընկերություն, գովազդ մեր եթերում։ Երևան Shipping, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ 1%, հա։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի 1%, հա։ 2%։ Երասա ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ կլենդել։ 664 West Broadway հասցեում գործում է Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն։ Կենտրոնն առաջարկում է հետևյալ ծառայություններ. ազատվեք անցանկալի դեմքի կնճիռներից, տարիների կորցրած դեմքի թարմությունը վերականգնեք մեզ հետ միասին, ազատվեք անցանկալի մազերից, պահպանեք, ամրացրեք, առողջացրեք ձեր գլխի մազերը, անցանկալի ճարպերի հյուսվածքներից ազատվեք մեզ հետ միասին, մաշկի ձգում, թարմացում, բիգբետների հեռացում, պարանոցի մաշկի թարմացում եւ ընդհանրապես, եթե ցանկանում եք ունենալ ավելի երիտասարդ տեսք, ավելացնելով ձեր ինքնավստահությունը, ձեր ընտրության ճանապարհը մեկն է Art in Beauty Aesthetics 818 450 0050 Ռեստորան Մեծո Նորոջ սրահ Նոր շուջ Երևան Shipping, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ 1%, հա։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի 1%, հա։ 2%։ Երասա ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ կլենդել։ Մենք վերադարձանք, շարունակում ենք մեր հաղորդումը, մենք Սփյուռքի առաջ ենք եւ խոսում ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ։ Իմ հյուրն է այսօր գործարար, բլոգեր, հրաշալի անձնավորություն Արսեն Մուրադյանը եւ շարունակում եմ Արսենի հետ քննարկել մեր իրականությունը, կոնկրետ կապված Սփյուռքի մասով եւ ուզում եմ կոնկրետ հիմա Լոս Անջելեսի հայության մասին, երիտասարդության մասին խոսենք։ Մի տեսակ այստեղ էլ են կիսված, ես այդպես եմ ընկալում, որ երիտասարդությունը կա տարբեր, ոնց բացատրեմ, տարբեր ձևի երիտասարդություն ունենք։ Մեծ մասամբ կարծես թե ակտիվ են, բայց ոչ այն ակտիվությունը պետքա լինի, որը որ իրանք անում են, լոպազությունի նկատի ունեմ, լավ, սենց սկսենք, այդ լոպազությունը, ինչու ենք մենք այդպես այս երկրում մեզ դրսևորում, սա եմ ուզում հասկանալ, որն է պատճառը, այսինքն ազատություններն են պատճառը, լավ ապրուստն է պատճառը, չգիտեմ ինչն է պատճառը, ինչի համար չեն կրթվում, չեն զարգանում, ապագայի համար լավ հայեր պետք է լինեն այդ մարդիկ, ես վստահ եմ, որ կրթությունը կարևոր բան է, բայց
Դու ինչ ես տեսնում, դու ոնց ես կարծում, ինչա տեղի ունենում առհասարակ, ինչ երևույթ, մեկը մեկին չեն օգնում, մեկը մեկին ինչ որ վատաբանում են, ինչ որ վատ բաներ ա սկսվել մի խոսքով։ Հա շատ վատ բաներ ա սկսվել։ Հին եկած, նոր եկած։ Հա ինչ որ հին եկած, նոր եկած, ծնված, ընդեղից եկած, ժամանակին են հին եկածներն նեղանում էին, ասում էին Հայաստանից եկած Բեյրութ հայ, Պարսկահայ, բան, հիմա արդեն մեր Հայաստանի մեջ եկածներից արդեն հին ու նոր են անում, ինչ որ այս վիճակը ոնց փոխենք, այս ասում։ Առաջինը ինձ թվում է գալիս է ընտանիքից, թե ոնց է ընտանիքում դաստիարակություն ստացել եւ ինչ են իրան թելադրել, ինչ են իր ուղեղի մեջ մտցրել, որ ինքը այտենց տեսնի այս կյանքը, ոչ թե տեսնի լոպազության մեջ ճռռցնելով, չգիտեմ, լավ ավտո քշելով կամ նորը Հայաստանից եկե, ինչ որ ուզում ես օգնես, ասում ես արի մի հատ թեթև ավտո վերցնի քեզ, դու սկսի արդեն քիչ-քիչ post-մեծ բան կաշխատել, ասում է դե լավ մի 300 չի տարբերությունը, միանգամից bien վերցնի։ Իրանց ուշքն ու միտքը իսկ այդ ամբողջը ես որ այնտեղ հեծանի վեճ չի ունեցել։ Հա, չի ունեցել, ընդհանրապես ոչ մի բան, մի հատ անուն եմ տալի չտեսություն։ Էդի չտես մարդիկ են։ Ու այդ չտեսությունը 10 տարում էլ չի անցնում ճիշտն ասած։ Էդի պետքա մարդը իր մեջից էդի հանի։ Այսինքն լավ կլինի որ ամբողջովին համեստությունը տիրի ինձ։ Անպայման։ Եվ այդ ժամանակ բոլորս կուժեղանանք կարծում եմ համեստության տալու։ Ամենաճիշտ բանը որ պետքա շատ հրաշալի երիտասարդներ ունենք որ չեն կարող խոսել։ Ես շատ եմ շփվել երիտասարդների հետ, նայում ես ասում ես լավ դու ստեղ ես ծնվել մեծացել։ Հայասեր, հարգող, հարգանքը տեղը, ամեն ինչը տեղը։ Ծնվել մեծացել իրականում։ Նայում ես հայ։ Ու ասում ես Աստված ջան, խի սենց չեն էլի բոլոր հայերը, որ մեծամասնությունը սենց մեծանային։ Հայաստանի հետ կապված ես գնում գալիս ես։ Հաճախ ես քանի անգամ գնում։ Մի քանի անգամ։ Ինչ որ գործնական թե ուղղակի։ Մենք այնտեղ օֆիսել ունեմ Հայաստանում, որը սպասարկում Այբաքս TV-ն է այստեղ։ Հա, Այբաքս TV-ն է սպասարկում։ Մի խոսքով համընդհանուր գործնական իրավիճակները ստեղծված է եւ դա շատ լավ է։ Զոքաչների մասին մի օր խոսացիր բլոգում։ Դու ամուսնացած ես իդեպ։ Չէ։ Դրամարեն ազատ խոսում ես։ Հասկանալի է։ Ամեն դեպքում Արսեն ջան, ես կարծում եմ, որ դու ունես առանձին մի պետություն, նա բավականին մեծ թիվ է, 1.400.000 եւ շատացող ավելացող, խոսքդ ավելի առանձնային է հասնում եւ իհարկե հետեւելով քո բլոգները կամ քո արած գործը ես տեսնում եմ, որ այնտեղ կա մաքրամաքուր մարդկային երևույթ նախ աշխատում ես ոչ մեկի չվիրավորես, որը առաջնայինն է, կոնկրետ լավ բաներ ես ներկայացնում մարդկանց, որը նույնպես առաջնային բանն է եւ կարևորի մասին ես հաճախ խոսում։ Լավ, հիմա տերամիսուից խոսենք, հա, մի փոքր, դա էլ շատ եմ տեսնում քո բլոգների մեջ։ Ինչու տերամիսու։ Դու խոհարար ես մասնագիտությամբ։ Հա, ես խոհարար եմ։ Մասնագիտությամբ չէ, բայց խոհարար եմ սովորել։ Ստեղ չէ, Երևանում։ Երևանում ունեի ռեստորան, որ կոչվում է Sherlock Holmes, Բաղրամյանի վրա, հա։ Այդտեղ ես սովորեցի խոհարարություն, չնայած փոքրուց սիրում էի խոհարարություն, բայց խոհարարների կողքը գնում կանգնում էի, սովորում էի խոհարարություն։ Ու սկսեցի սովորել, հետո սկսեցի ես անել, հետո տիրամիսուն սովորացեց մեր խոհարարներից մեկը, ով եկել էր Գերմանիայից, այնտեղ աշխատելով իտալական ռեստորանում։ Ինձի սովորացրեց ու սկսեցի ես սարքել տունը, փորձարկումներ անել ու շատ լավ էր ստացվում, հետո հայտնի էր ինքը Երևանում ովքեր գիտեն Sherlock Holmes-ի մասին, կհիշեն, որ շատ հայտնի էր գալիս են բոլորը տիրամիսու ուտելու։ Հետո որ եկա ստեղ, ես տեղափոխվեցի ստեղ, միշտ մտքիս կար, որ տիրամիսու սարքեմ, նոր եկի ասում եմ լիստով տանեմ, տենց խանութ տամ, բայց ոչ փող ունեի, ոչ կապեր ունեի, ոչ գիտեի ոնց անեի, ուր տանեի, ոչ էլ միքսեր ունեի տունը, որ կարողանայի աշխատել։ Այն փողը հասկացանք, միքսերը։ Հիմա այս վերջերս երևի 2 տարի առաջ էր, տենց տունը նստացի, ասեցի մի հատ սարքեմ, բաժանեմ։ Սարքեցի, պատրաստեցի, Instagram-ով դրեցի, ասեցի ժողովուրդ ջան, տիրամիսու եմ պատրաստել, ուզում եմ որ փորձեք ու համի մասին ճիշտը ասեք, ոչ թե վերցնեք, ասեք, հա լավն է, բան, ստից, այլ չէ, թե վատն է մի բանը, ասեք, որ ես ուղեմ։ Փոխեմ ինչ-որ։ Փոխեմ ինչ-որ մի բան, ու սկսեցի բաժանել, հենց այդ օրը գիշերը լոգո սարքեցի, խփեցի վրան, տենց լոգոյով Արսեն, դու հրաշալի տղաներից մեկն ես այս իրականության մեջ, տես բազմաթիվ գործունեություն ես ծավալում, ամեն ինչի մեջ կաս, այսպես կարելի է կոպիտ ասել, ինչի՞ չէ, հաճույքով ասել նաև, ես ուզում եմ քո նկարագիրը ներկայացնենք իրականության մեջ մեր հայ երիտասարդներին, ովքեր որ կոտրվում են օտարության մեջ, երբեմն ասում են ոչինչ չի ստացվում, ոչ մի բան չի ստացվում, դժվար է գնում, հա հասկանալի է, շատերի մոտ դժվար է, շատերի մոտ ոչինչ չի ստացվում,
բայց պետքա կռիվ տալ կյանքի հետ, չէ՞ ոնց կյանքը հասկանում։ միշտ դժվար է, ասում ես փող չկար, չկար, բայց ես դրեցի, այդ մտածածս փորձեցի անեմ։ Հիմա տես կամած նույնը բլոգներով ես այդ ամեն ինչը ներկայացնում։ Մարդիկ քեզ ճանաչում են։ Ես չեմ տեսել, որ որևիցե մի վատ կոմենտարիա գրվի քո գործերի տակ։ Մարդիկ ուրախ բաներ են գրում, լավ բաներ են գրում, որը շատ կարևոր է։ Եվ ինչ խորհուրդ կտաս Լոս Անջելեսի կամ ընդհանրապես հայ երիտասարդ։ Ընդհանրապես խորհուրդ կտամ, եթե ինչ որ մի բան ձեր առջև դնում եք, ուրեմն պետքա հասնեք դրան։ Եթե չհասաք, ուրեմն պետքա չհուսահատվել։ Ամենաառաջի կարևորը դա է։ 100 հատ բիզնես կանես, բայց մեկը կստացվի կամ կստացվի 110-րդը։ Էդի տենց է, ես շատ եմ արել, տակ եմ տվել։ Շատ բիզնեսներ արել եմ, տակ եմ տվել, բոլորը գիտեն։ Բայց կյանքում չեմ հուսահատվել ու հետ չեմ նայել։ Ամենակարևորը, որ հետ չնայես, ասես, դրեցի չեղավ, այս մեկն է դնեմ, էլի չի լինի, ու տենց մտածելով կողքից էլ մի բան ասում են, որովհետև 99%-ը նախանց մարդիկ են շրջապատում։ Ուզես չուզես, հա, 90%-ը 1%-ն է տնեցիկ են, որը քո համար ինչ-որ բարի բաներ են ուզում, բայց պետք չի ոչ կողքիներին լսել։ Եթե դու ունես նպատակ, դու տեսնում ես էդի, պետքա գնաս դրան։ Չեղավ ոչինչ, այն ուսին։ Եվ պետքա չալարել, չէ՞։ Չալարել, գնալ առաջ։ Ալարեցի, չի ոչ մի բան չի ստացվում։ Չհուսահատվել ու չալարել։ Չհուսահատվել ու չալարել։ Փորձել։ Այո, ամեն ինչի քայլել պետքա, կարևոր է, ցանկացած քայլ պետքա անես, որ կարողանաս քո ուզածին հասնել։ Դա իրականություն է եւ նպատակային։ Ես ուզում եմ հիմա էլ մեր հաղորդումը շատ հաշված րոպեներ են մնացել, այո, սուղակ ժամանակը։ Ես ուզում եմ այս պահին նաև խոսենք մի քանի բան, խոսենք կոնկրետ բլոգի հետ կապված, Արսեն ջան, քեզ դիմում են մարդիկ բլոգների համար, գովազդատուներ, բաներ։ Հա, ինձ շատ են դիմում, ճիշտ ասած, մինչև այսօր չի անում։ Ինչքան դիմել եմ չեմ արել, բայց օգնել եմ։ Եթե տեսել եմ նորմալ բան է, գնացել եմ, ես ձրի եմ արել, առանց գումարի, միշտ օգնել եմ, ինչեւ հիմա էլ օգնում եմ։ Հիմա էլ որ մեկ-մեկ գրում են, տենում եմ, եթե տունն է անում մարդը կամ նոր է սկսե, ճիշտ ասած գումար չեմ վերցնում, ասում եմ ինչով կարող եմ կօգնեմ ձեզ։ Հետո ընկեք ճանապարհի։ Ընկեք ճանապարհի վրա, կհիշեք, մի բան նվեր հետագայում կուղարկեք, շատ ուրախ կլինեմ, չէ, այլի ուրախ կլինեմ, հա։ Բայց մեծ կամպանիաներ են դիմում ու սկսում եմ հիմա քիչ-քիչ գովազդները արդեն անել, հա։ Բայց այդ էլ ուզում եմ անեմ եւ այդ գովազդի փողով էլի չեմ ուզում ինձի պահեմ, ես տենց եմ որոշել, որ անգամ գովազդի գումարով ես ուզում եմ անեմ նվերներ բաժանեմ երեխաներին, չգիտեմ տեսել եք թե չէ, վերջերս Գլենդելում նվերներ բաժանում, ծաղիկներ են բաժանում, օգնեմ, հա, ու այդ գումարը ոնց որ ներդնեմ դրա մեջ։ Այսինքն այդ գումարը աշխատած գումարը։ Այդ աշխատած գումարը տենց անեմ, լիքը մարդկության համար, կարևորի համար։ Գրում են բա մեզ օգնի, ինչքան կուզես, բան, ասում եմ, չէ, հեսա բան եմ կազմակերպելու, եկեք դու այդտեղ ինչ որ մի բան արեք։ Ինչ որ մի համերգել եք կազմակերպում, չէ՞, թե գովազդում ես, ինչ համերգ է։ Մարտի 29-ին համերգ ենք կազմակերպում Project One Live Band-ը։ Իրանք որտեղից են այդ տղաները։ Ստեղից են։ Հա, ստեղից են, շատ ընտիր հա նվագում են։ Մի օր կկանչեմ։ Հա, շատ լավ նվագում են։ Այդ էլ մարտի 29-ին ալնում ու LA-ում ա լինում ամենամեծ քլաբներից մեկում հայտնի Academy LA։ Դուք եք կազմակերպում։ Մենք ենք կազմակերպում։ Եվ խաղարկելու ենք 2 տոմս Դուբայ։ Դուբայ։ Այդ օրն էլ 2 հոգի ուղարկում են Դուբայ։ Փաստորեն այդ համերգը մարտի 29-ին է տեղի ունենալու, խաղարկելու եք 2 տոմս Դուբայ, ինչ անեմ, գանք մենք էլ։ Եվ վաճառելու ենք տիրամիսուներ։ Վաճառելու եք տիրամիսուներ։ Անպայման այնտեղ տիրամիսուներ։ Բայց հույսով եմ ինձ տիրամիսուն վաճառքի մեջ գոնե մի հատ։ Չէ, անվճար։ Հեսա բոշի նմանակ առաջ է։ Լավ Արսեն ջան, շատ ուրախ եմ քեզ հետ եթերը շատ հետաքրքիր անցավ կարծում եմ մանրամասը խոսեցինք ամեն ինչի մասին քեզ մաղթում եմ լիքը գործունեություն եւ քո բոլոր նպատակները թող իրականան քանի որ քո նպատակները բոլոր բարի են դու այդպես ներկայացրեցիր եւ դա տեսնում ենք մենք բոլորս ինչ ասեմ առաջ եղբայր քո սրտի ցանկությամբ թող Աստված շնորհակալություն բոլորիս այսօր այսքան եմ շատ սիրելի բարեկամներ այսօր էլ խոսեցինք մեր լավ բարեկամի հետ կհանդիպենք հաջորդաբար մենք Սփյուռքի առաջ էինք ապրեք խաղաղությամբ եղեք երջանիկ եղեք ապահով եւ ամենակարևորը ուր լինեք հայ մնացեք ցտեսություն